Դուք քան Իտալիա անկողնային հիվանդ եք, հաշմանդամ եք ու որտեղ եք դիմել ձեր առողջական խնդիրներով ու մեզ տեղեկություններ հասան, որ Արմենիա բժշկական կենտրոնում բժիշկները ձեր նկատմամբ ոչ բարի դրացիական վերաբերմունք են ցուցաբերել։ Ու ներկայացեք, էլի։ Հակոբյան Գառնիկ։ Այդ հատ 9-րդ փողոց 70 տանն եմ ապրում։ Մի քիչ բարձր։ Այդ հատ 30 տանն եմ ապրում, 9-րդ փողոցի 30 տանն եմ ապրում։ Մարտ փետրվարի 20 փետրվարի 8-ին պարկազեցին, որ 3-րդ անգամ ոտերը ծայրային կպումները վիրահատեն։ Որտեղ պարկացեցին։ Հանրապետականի առողջային բաժանմունք։ Հանրապետական հիվանդանոց։ Հա։ Հանրապետական 7-րդ հարկ առողջային բաժանմունք։ Այս ծախոտքից ծայրային մասը կպում կար։ Աշխատում էի, զիբիլանոցում աշխատում էի, հիմար այդ մորսը էի պահում։ Կարմ է, էլի յուր այդ այդ, ցավերը շատ ուժեղ էր, որոշեցի, որ ապերացիա անենք, մի քիչ լավ աշխատեմ, ցավ չունենամ։ Լավ, դուք քանի օր եք հիվանդանոցում մնացել։ Մի շաբաթ հետո դուրս էին գրում, վերջը, բժիշկների հետ վիճաբանություն եղավ։ Ինչի արդյունք, պատճառը ինչն էր վիճաբանությունը։ Պատճառները ասեց, բաժնիվարիչն ասեց, բողոք գանգատումն է, ասի չէ չունեմ, բժշկին ասի բժիշկ կգնացնեմ, ժամը 4-ի կոմերն եկա, որ վերևած կաներ, վիրակապեր։ Քույրը ասեց, ոնց եք ձաջ ջան, ասի շնորհակալություն աշիկ ջան, բժիշկն ասեց, բողոքը կան, ասի ես բողոքը կան չեմ, ասի այդ ինչ ասեմ, պետք չի թողեք բան, ու վրա տվին սկսա բրբրտել, ասի կարող են բժշկի նման ընձի խպես սպանես, որ հիվանդին սպանել, ասի վրա ես տալի, ասի հիվանդ եմ, ասի ոտերես չկա, չմտածես, որ անտեր եմ, ասի սես բանին էր, ասի իրանք ինչ բուժումները կիսատ թողեցին։ Այս ծայրային մասը պետք է վիրահատվեր կպումները, բռնեցին այս տակերը, բանային այս մոտը չի բացում, չի բացվում։ Այստեղ այստեղ ներքև զրկել է, այստեղ ներքև զրկել է, չմրած բան չմի։ Դուք միայնակ եք։ Միայնակ եմ, հայվալիտ մայր ունեի, քուրսը պահում։ Բայց հարևանները, թաղի ջայլներն են ձեզ տիրություն անում։ Տիկունը, գնելն է, ավունը գալի, օգնում են, զանգում եմ, գալիս են հենց մի մեծ զանգով։ Նա փակի։ Բայց հիմա առողջապահության նախարարություն տեղեկացրել եք։ Տեղեկացեցի, ասել դիմեք ոստիկանություն, ասի ոստիկանություն ինչի՞ համար, բուժման համար։ Ասի ոստիկանները բուժում են, դառնում, ասի մենք չի գիտեի։ Ասում ի՞նչ անենք, մենք չենք կարող բանանենք, ասեց դիմեք դատարան։ Ասի ինչի համար դատարան դիմեմ, ասի։ Ո՞վ ասի դիմեք դատարան ոստիկանություն։ Առողջապահության նախարարությունից համարում եմ։ Այդ համարով զանգալ եք, ո՞ր համարով, կարա՞ք ասեք։ 010-ով 10 ջնջեցի այդ համարը չեմ անում։ Առողջապահության նախարարություն 010-ով։ Մենք ստեղ ենք եղել զանգել։ Դուք ինչքան թոշակ եք, փակ, եթե փակի 41000, ոտերես որ կդեսին 2011 թվին 2600 դրամ անել։ Բայց ինչի՞ց այդ բանը։ Ֆրտահարություն։ Ռագի Գորդյանը ֆրտահարվել էր, մի քիչ խմիչք ման գնացի բժշկուն, ասեց տակ պայքանցնի, ես էլ եկա տակ ջերմ միջտերի 3 օրեփի։ Երկրորդ անգամ չարչանի մոտ որ գնացի, ասեց գայր ոտերով հետ էր տուն, ասեց չեն կդրել։ Ասի ինչ մանամ։ Իսկ որտեղ են անդամահատել։ Ճարակայտման կենտրոնը Դավթաշենի հայրապետական կողքը։ Դուք Փարոսի ցուցակում կաք։ Թոշակ ինչքան եք ստանում, որտեղից եք։ 41000։ Որտեղից եք ստանում այդ թոշակը։ Մեր մասիսն է, չէ՞։ Այն փոշտից է ստանում։ Փոշտից եմ ստանում ես։ 40000։ Հա՞։ 40000։ Խանութին պարկ եք փող։ 48000 երևի, 48000։ 47600 դրամ։ Որ խանութն է։ Շոշի բլի խանութն է։ Պողոսի խանութը։ Մենակ մի հատ աղջիկ կա, այդ գիտեմ, ինքն է օգնում դեղերով, հովանավորումա, գալիս է 1-1։ Հետ հազատն է, էլի չենք էլ կարող չգանք, չհանդեսեն, ոնց կլինի։ Այս պայմաններում էլ ապրում ա, չէ՞։ Հենց այս պայմաններում ոչ գազ չունի, այստեղ բաբշը կդրել են գազը վրան, այն
նա Սոչիի նկարակ նկարեք, ցախ չունի վաբշը, տելեֆոն ենք ելնում ճարում հայատներից այնը, միլացի գարնիցը, մի ներվի։ Օպերացիայից հետո քանի օր են պահել ձեզի։ Պահել են ամսի 10-ին օպերացիա եղել, 15-ին ուզում են դուրս գրել երկրաբանություն, դուրս չգրեցին։ Պահել եղա, հետո Հետո ինչ արեցին։ Այսօր ձեզ այսօր են ձեզի հիվանդանոց։ 23-ին դուրս են գրել, ամսի ծաղբել ասեմ դուրս գրել։ Հա փետրվարի 23-ին են դուրս գրել, դուք միջև այդ արդեն մնացել եք դե։ Ամեն ինչ ունենք, հա, որ զանգենք ցույց, որը ունեմ, որտեղ դե։ Նա ինչ է ծխում։ Ժիվիլանոցի։ Որ չծխի ավելի լավ կլինի։ Հետ։ Հա, որ չծխի ավելի լավ։ Այսինքն բացվում է, բայց նա ինչ արել է։ Ամենից չի կարող։ Կին, բան չես ունեցել, կին։ Կինը ունեցել եմ, բաժանվել եմ անօրինական։ Երեխուն տարել են այս երկրից Իրանից գախնի։ Երեխուն նա ուզում գտնի, այս իր տունը չի, աղբոր տունն է, պրոստը թողնա մնա, պրոստը չի։ Մի գնա գա, բարի ասում։ Լումինը։ Ապարատիս պայ։ Բայց յուղ, բրինձ, բան ո՞վ է բերում։ Հարևանները։ Ջահիդերին խնդրում եմ բերեմ, էլի։ Են կայլես կային մի հատ տվե ստից բրակ են այդ ժանգոտած էլ չի 4-ը կայլես կային ուրա կայլես կային ինչ երևի դեմից է տվե այդ էսը չեն կարան դուրս անենք զուքրան գոմե տանենք չեն էլ դուրս գրում մի հատ քի բացում այդ կայլասքին լրիվ փչացել է հետես կբացվի Ա, չէ, թազը կայլասկա է պետք։